Նոյեմբերի 3-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը աշխատանքային հանդիպում ունեցավ ճանապարհային ոստիկանության ղեկավարության և ստորաբաժանումների պատասխանատուների հետ։ Անդրադառնալով ծառայության արմատական բարեփոխման ծրագրի իրականացման ընթացքին, ոստիկանության պետը նշեց. Այն ինչ մենք խոսել էինք, բարեփոխումների կառուցվածքայինի իրավական դաշտի հետ կապված որոշակի աշխատանքներ արդեն արվել են։ Ծառայության մեջ փոփոխություն կա։ Ավելի զգոն են, ավելի չափված են քաղաքացիների հետ շփումներում, ավելի կոկիկ են, ավելի կազմակերպված են։ Սակայն ես գտնում եմ, որ տեխնիկական միջոցների ներդրումը, խոսքը գնում է, որ կամերաներ կրեն ճանապարհային ոստիկանները եւ հագեցված լինի տեխնիկական միջոցներով մեր տրանսպորտային միջոցները, որով ծառայություն ենք իրականացնում, դա պետք է արվի եւ հիմա արդեն մենք նոր տարի պետք է մտնենք այդպես։ Վլադիմիր Գասպարյանը խորհրդակցության մասնակիցների ուշադրությունը հրավիրեց աշխատանքային ու կատարողական կարգապահության ամրապնդման և մասնագիտական գիտելիքների մշտական կատարելագործման խնդիրներին։ Ոստիկանության պետը առանձնակի կարևորեց վարորդների հետ շփումների որակական բարելավման, քաղաքացիներից ստացվող դիմումներին ու բողոքներին հրատապ արձագանքելու, համակաղաքացիներին հարկ եղած դեպքում համակողմանի օգնություն ցուցաբերելու անհրաժեշտությունը։ Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ ճանապարհային ոստիկանության բարեփոխումը պետք է ակնայտ լինի բոլոր առումներով, սկսած նոր որակի գիտելիքներից ու աշխատավոճից, մինչև ճանապարհային ոստիկանի նոր կերպար, ողջ ծառայության համալիր բարեփոխում, որն ակնկալում և պահանջում է հասարակությունը։ Խորհրդակցության ավարտին ըստ բարեփոխումների ժամանակացույցի տրվեցին կոնկրետ հանձնարարականներ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 26 դեպքից բացահայտվել է 23-ը, բացահայտվել է խարդախության 9, խուլիգանության 4, յուրացման 2, մաքսանենգության և շորտման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և յուրացման 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 28 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 33-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհատվածներում և մայրաքաղաքում։ Հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 2-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 88 տրանսպորտային միջոց, որից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել 2000 հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորում, 10-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 77 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ 1952 թվականին ծնված Հակոբ Խոստիկյանը հոկտեմբերի 19-ին ժամը 11-ի սահմաններում դուրս է եկել տանից եւ այլևս չի վերադարձել։ Արտաքին տվյալներն են. Հասակը մոտ 165 սանտիմետր, նիհարավուն կազմվածքով, օվալաձև դեմքով, սպիտակ երկար մազերով, շականակագույն աչքերով։ Ովքեր տեղեկություն ունեն Հակոբ Խոստիկյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության նորնորքի կամ մոտակա այլ բաժին կամ զանգահարել 63 28 64 հեռախոսահամարին։ Նոյեմբերի 4-ին Երևանի ժամանակով ժամը 10-ից 12-ը արտերկրի մեր հայրենակիցները Skype-ի միջոցով կարող են հարցեր ուղել ոստիկանության ներկայացուցչին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, քաղաքացիությունը դադարեցնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և նույնականացման քարտ ստանալու, փոխանակելու, ըստ բնակության վայրի հաշվարվելու, կացության կարգավիճակ ստանալու, ինչպես նաև անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղղել նաև press@police.am, քարտուղարություն@police.am էլեկտրոնային հասցեներին։ Նոյեմբերի 4-ին հերթական ուղիղ կապի հյուրն է լինելու Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցահարության դեմ պայքարի գլխավոր վարչության առաջին վարչության 5-րդ բաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արթուր Վարդերեսյանը, ում կարող եք հարցեր ուղղել Հայաստանի Հանրապետությունում հեղինակային և հարակից իրավունքների պաշտպանության, մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների, դրանցից խուսափելու և այդ ուղղությամբ ոստիկանության կողմից տարվող աշխատանքների վերաբերյալ։ Կարող եք զանգահարել ժամը 14:30
տասնչորսից մինչև 16:30-ը 59-60-54 հեռախոսահամարով։ Հոկտեմբերի 28-ին Երևանի Էլիտ Պլազա հյուրանոցում տեղի ունեցավ իրավապահ մարմինների աշխատակիցների համար նախատեսված անչափահաս ուժողների մասնակցությամբ քրեական վարույթի առանձնահատկությունները տրաֆիկինգի կամ շահգործման դեպքում ձեռնարկի շնորհանդեսը։ Գրքի հեղինակներն են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի տեղակալ իրավաբանական գիտությունների դոկտոր Արթուր Ղամբարյանը և ԵԱԿ Երևանյան գրասենյակի տրաֆիկինգի դեմ պայքարի ծրագրի ավագ իրավախորհրդատու իրավաբանական գիտությունների թեկնածու Դավիթ Թոմասյանը։ Ձեռնարկը հրատարակել է հույս և օգնություն հասարակական կազմակերպությունը ԱՄՆ պետքարտուղարության ֆինանսավորմամբ։ Հեղինակները հակիրճ ներկայացրեցին գրքի բովանդակությունն ու առանձնահատկությունները։ Ուսումնասիրությունը վերաբերում է տրաֆիկինգի կամ շահգործման դեպքում անչափահաստ ուժողների մասնակցությամբ քրեական վարույթի առանձնահատկություններին, անչափահաստների հետ հարցաքննության կազմակերպումը, ինչպես անցկացնել հարցաքննությունը, ովքեր կարող են ներկա գտնվել, ինչպես ձևակերպել հարցերը, որպեսզի անչափահաստներին ավելի հասկանալի լինի և այլն։ Գիրքը հասցեագրված է ինչպես քննիչներին, ոստիկանության ծառայողներին, քրեական վարույթին ներգրավված հոգեբաններին, փաստաբաններին, այնպես էլ երեխաների իրավապաշտպան գործունեությամբ զբաղվող այլ անձանց։